Կյանքում որոշումները լինում են կամ գլխարկ, կամ մազերի կտրվածք, կամ տատու։ Գլխարկները այն որոշումներն են, որ փորձում ես, չստացվեց, հանում ես, կարաս դեն նետես։ Մազերի կտրվածքը այն որոշումներն են, որ հա, ինչ որ չափով հետևանքներ ունեն, բայց էլի որոշ ժամանակ հետո հետ կաճի։ Տատուն տատու է, գիտեք։ Ու շատ հետաքրքիր է այս ձևով կյանքին նայելը, օրինակ, մեկը ինչ որ տատու է անում, մեկը ինչ որ վատ մազերի կտրվածք է անում ու փորձում է գլխարկով քողարկի։ Շատ հետաքրքիր է։ Ու ինձ երբ որ ինձնից խորհուրդ են հարցնում, ես կասեմ, որ փորձեք, փորձեք այդ գլխարկները, այդ գլխարկները դրեք, փորձեք, տեսեք որն է ձերը, որը ձերը չի, փորձեք հասկանալ։ Մի վախեցեք, որովհետև եթե վախենաք, ձեր ոճը չեք հասկանա, եթե ռիսկի չգնաք, չեք հասկանա, թե որն է ձերը, ինչ պետք է անեք, ոնց պետք է առաջ գնաք։ Փորձեք, ամենակարևոր որոշումները այդ գլխարկներն են։ Դրանցից են գալիս հետո տատուները։ Անպայման ամեն ինչ շատ լավ է լինելու։ Շարունակի նույն կերպ։